Գետը հայտնի Նասարոտ էկոմեցիայի վերաբերյալ, այս արտադրության պայմաններում շատ արագ արտադրային քննարկման կոնվենցիան վավերացվեց ազգային ժողովում, և հակասական կարծիքներ են հնչում, իշխանական թևի ներկայացուցիչները նշում են, որ ամենևին էլ այն որևէ վնասակար դրույթներ չի պարունակում, բայց մասնագետները, ականավոր գործիչներ փաստում են, որ այն բավականին լուրջ խնդիրներ կարող առաջացնել անչափահասների շրջանում, մանկապղտությանը կարող է նպաստել, հա, այ ձեր տեսակետը։ Ուրեմն, սրանի 4-5 օր առաջ ես մեջի վրա իմ կարծիքը գրեցի, որ այո, հիմա արագի մեջ են, ինչ որ դուք եք ասում, ես դա պաստորեն գրեցի, որի հետևանքով դուք կարող եք մտնել իմ մեջ նայ, ես ունեցա ուրեմն մոտ 50 արձագանք դրան, և մի փոքր տոկոսային դեռ պահել եմ, չեմ պատասխանում, որտեղ ես ուզում եմ դրանից քննարկում նաև իմ մեջ վրա դնել, հա, որ ինչքանով է դա նպատակահարմար, հա, ինչքանով դեմ, կողմ եւ այլն եւ այլն։ Ուրեմն ընդհանրապես այդ 50 արձագանքից մեկը եղավ, որ ասեց շատ է, լավ էր։ Մնացած ուրեմն կանանցից մոտ երևի 30% ասեցին երեխաներին այդ դեպքում դպրոց չեն ուղարկի։ Այնտեղ շատերը ասեցին, որ մենք պետք է դեռ ասենք, թե ինչ որ ավելի ուսումնասիրենք եւ այլն եւ այլն։ Ես իմ առաջարկը ներ, որ մենք անենք հանրային լսումներ, մենք դա հանրայնացնենք, տեսնենք իսկապես, եթե ես իմ մեջի վրա, դա ես հասկանալի է, հա, որ եթե նաև գիտեք ինչու մնե բանը, ես ունեմ 5000 ընկերներ, բայց նմանատիպ քննարկումներին շատ քիչ մարդ է մասնակցում, նույնիսկ քննարկումները, նույնիսկ ասենք թե այդ հավանելը շատ քչերն են տալիս, դրա համար լավ կլիներ, և ես շատ ուրախ կլինեմ, եթե իրավունքը դառնա դրա նախաձեռնողը, հարցում անել հարցաթերթիկներով, և հասկանալ մեր ազգի համար պետք է, թե պետք չի, և եթե պետք է, որ ֆարմատով, որովհետև եթե ես չեմ սխալվում, 6-րդ հոդվածը սկսվում է նրանից, որ փոքր, ցածր և միջին դասարաններից դա սկսվել։ Ուրեմն փոխարենը հարցը դրվի նրա մասին, որ մանկապիղծների պատիժները ավելի բարձրացնեն, տեսեք ինչ է դարքերը, չէ՞, դա էլ է, չէ՞, կանխարգելում է, դա կանխում է նմանատիպ բաները, ասում են բերեք երեխաներ, ինչը սովորացնենք, երեխաներն ավելի լավ չի, հետևենք, որ այդ աղբը չլինի, հա, այդ կեղտը չլինի, կան ասենք, թե մենք ասենք, բաճա, գիտես, այդեղ ես կարողանի, կամ են կարողանի, նույն բաները ոչ թե մանկապղծության բանով երեխային սովորեցին, սա օրինակ համար շատ ծնողները և իմ մեջի վրա դա կա, ինքը ասենք, թե երեխային սովորեցին, որ անծանոթ որևէ մեկից նա ոչ կոնֆետ կարող ա վերցնել, ոչ մի բան, հա, անծանոթը դա շուրը վեր երրորդը, արդյոք ժամանակը չէ օրենք հանել, որ եթե միջև 12 տարեկան երեխան գտնվի որևէ հասարակական վայրում, առանց մեծի ծնողը կլինի, ծնողին փոխարինող անձը կլինի հսկողության, ծնողին կանչել պատասխանատվությանը, տեսեք ինչ միջոցառումներ կարելի անել, բայց ընդհանրապես ասում են, որ հա, բերեք օրենքը ընդունենք և բան անենք, դա իմ կարծիքն է։ Իսկ Տիկին Զատորյան, ովքեր ձեզ կդասավանդեն, մենք ունենք համապատասխան մասնագետներ։ Այո, դա արդեն, գիտեք, ես դեռ հասցնում էի նրան, որ մի հատ քննարկմանը դնենք, դասավանդում ենք, թե չենք դասավանդում, իհարկե մենք չունենք, ուրեմն դրանից առաջ հոգեբանական երևի ֆակուլտետը ունենում է, ոնց որ մենք ունենք սոցաշխատողների բաժին, չէ, նմանատիպ ասենք, թե ուսումնական հաստատությունները, դա պետք է բաժին լինի, կամ պետք է դա սեմինարներ լինեն, կամ ինչ որ պետք է սիրտիֆիցիրվնի մասնագետ լինի, որը ասենք, թե միաժամանակ դա սովորի, և դա և նաև տեղափոխվում դիտեն, որ ծնողների հետ պետք է աշխատանքը տանի, տատիկների, ոչ ոք չհիշես տատիկների, պապիկների մասին, որոնց վրա երեխաներին դաստիարակելու բերը բավականին լուրջ է այսօր Հայաստանում, որտեղ ծնողը աշխատում է, և երեխան, և ասենք թե պատկերացնենք 60-70 տարեկան նահապետական հայ մարդուն, նա դա կրնիկին, թե տղամարդ, ստեղ գեներային տարեկան կարևորություն, որ նա պետք է ասենք թե նոր, այդ պետք է պատրաստես մարդուն, այո, աշխարհում վտանգները շատ են, բայց իմ ասածը ավելի դաժե միջի կայանում անրանում, որ վտանգը ոնց կանխեք, ոչ թե, ասենք թե գիտեք դա ինչին ա, նման ոնց որ հարցնեն, ասեն, մարդը որ թունավորված ա, ինչ անենք,
Ախր մի արդյունքը պետք է սովորեցնենք, թե թույնը ինչա ճանաչի, հա, որ նա հին ուտելիք չուտի, որ նա որը մարսողության խանգարումա, ոչինչ բան չանի։ Այդ դրա մասին է խոսքը։ Իմ տեսակետը, այո։ Ինչպես եք վերաբերվում, որ դեռ չի շրջանում, չնայած վերջին երկու տարվա անցքում, բայց այս շրջանում պետք է ինակտիվանա, երբ անգամ առողջ քննադատությունը սվիններով են ընդունում։ Սա ինչի հետևանք է։ Դե գիտեք, դա արդեն մի քիչ դե ով չի ընդունում։ Դա կոնստրուկտիվ մարդը չէ, օրինակի համար կոնստրուկտիվ մարդը, որը կառուցողական մտածողություն ունի, նա ճիշտ հակառակը կասի, մի հատ ասա, էլի ինչ է ճիշտ չեմ անում, ինչի, որովհետև դա անընդհատ ուզում է աճի և զարգանա։ Այն մարդը, որը արդեն գիտի նա ինչ պետք է անի, նա չի ընդունում այդ կրիտիկակոչված քննադատությունը, նա չի ընդունում, որովհետև այստեղ արդեն ոնց որ թե նա նաև գիտի, նաև բան, օրինակի համար այս ամբողջ կորոնավիրուսի ընթացքում ես ոչ մի հատ վիրուսաբանի խոսք չեմ լսել։ Չէ, տեսեք, եթե մենք նայում ենք ուրիշ երկրները, ինչին որ մենք հետևում ենք, այլ վիրուսաբաններ, այլ սանիտեպիդկայանի աշխատողներ, այլ սանիտարական բժիշկներ, եւս մենք ինչի մենք չունենք այդ կառույցները, ուր են այդ մեր կառույցները։ Չէ, մենք ինչ է ստացվում է, որ բոլոր հարցերին, ասենք թե մի քանի հոգի միայն կարող է պատասխանել, եւ գիտեք ինչ մի բան, այդ մի քանի հոգին պետք է հասկանան, որ դա այդ ծառերի տա, որ բերքը ծանրանում, հա, փայտ են դնում, դա հաչայա կոչվում, հա, ժողովրդական լեզու։ Այն է պետք է մասնագետների օգնությանը դիմեն, որպեսզի այդ ինչի վրա որ հնարավոր լինի հիմնվել, որ այդ հիմքերը լինեն, որ ասեն ոչ թե մենք այսպես կամ ես այսպես ասեցի միանձնա, հա, այս մասնագետը սա ասեց, այն մասնագետը նա ասեց, լրատվականը սա ասեց, Իտալիայի փորձը սա է, Ֆրանսիայի փորձը, եւ այլն, հասկանում եք, այդ դրա մասին ապացուցում եմ։